Մարզային իրադարձություններն ամփոփել է մոլորակ լրատվականը, Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Լոռու մարզպետ Արթուր Նաբանդյանի հանձնարարությամբ մարզպետանի աշխատակազմի համապատասխան ստորաբաժանումների պատասխանատուները շարունակում են հանդիպումներ ունենալ շահագրգիռ կառույցների ներկայացուցիչների հետ, քննարկելու սովորողների անվտանգ երթևեկության ապահովման, նրանց ուսումնառությունից դուրս մնալու կանխելու, անապահով ընտանիքների, դպրոցահասակ երեխաներին աջակցելու և իրավունքների պաշտպանության հետ կապված բազմաբնույթ հարցեր։ Հորակարքային այս հարցերը քննարկվել են Լոռու մարզպետարանում։ Հնաձորի քաղաքապետանի պաշտոնյաների ոստիկանության Լոռու վարչության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Արթուր Սարգսյանի Լոռու մարզպետարանի վարչությունների ու բաժիների ներկայացուցիչների մասնակցությամբ տեղի ունեցավ հերթական հանդիպումը, որով արում էր մարզպետարանի աշխատակազմի ղեկավարը։ Հակիրճ ակնարկելով նոր ուսումնական տարվանից 12-ամյա պարտադիր ուսուցման ներդրման առանձնահատկությունները, դրանից բխող աշխատանքների լրջությունն ու պատասխանատվությունը վերջինս հանդիպման մասնակիցներին հորդորեց կարծիքների ու տեսակետների փոխանակման հետ նաև գործնական խոսակցություն ծավալել առկա հիմնահարցերին հնարավոր լուծումներ առաջարկելու նկատմամբ։ Մասնակցի կողմից կառավարական ու շրջաբերական ուղարկեն համայնքի ղեկավարների ևս մեկ անգամ սոցիալական ծառայությունների, ուրեմն ոստիկանության անչափահասների ներկայացուցիչների պատասխանատուների և համայնքների հետ մենք ունենանք հանդիպում առանձին, որպեսզի մշակենք մեխանիզմները, ուղղակի ես մի փոքր սպասում եմ վաղը մեր ոստիկանության խորհրդատությունը, երևույթը պրտության իրության նախարարությունից ներկայացուցիչ կգա, նրանց հետ մենք մի փոքր կմանրամասնենք մեր անելիքները, նոր արդեն կլինեն հանդիպումներ։ Ոստիկանության Լոռու վարչության պետի տեղակալն էլ իր խոսքում նշեց, որ դպրոցականների ամառային հանգստի ժամանակահատվածում ոստիկանության տարբեր ծառայությունների աշխատանքի շնորհիվ հանգստի գոտիներում և ժամանցի վայրերում անչափահասների կողմից օրինախախտումների արտարոց դեպքեր չեն գրանցվել, ապահովվել է քաղաքացիների զբոսաշրջիկների ակտիվ հանգիստը և իրենց գլխավոր առաքելությունն այս օրերին նոր ուսումնական տարվա հետ կապված անվտանգ երթևեկության ու հասարակական կարգի պահպանումն է, նշելով, որ իրենց ծառայությունների կողմից ուսումնական հաստատություններում շարունակելու են ուսուցողական հանդիպումներ, բացատրական աշխատանքների կազմակերպում, նաև համայնքների ներկայացուցիչներին շահագրգիռ այլ կառույցներին ակտիվ համագործակցության և փողաջակցության կոչ անելով։ Խորհրդակցության մասնակիցներից ոմանք իրենց մտահոգությունը հայտնեցին մարզկենտրոնի որոշ փողոցներում հետիոտնանցումներում նշագծումների, հատկապես երեկոյան ժամերին լուսային ցուցիչների բացակայության հետևանքով դժբախտ դեպքերի վտանգի մեծացման վերաբերյալ շեշտելով, որ դա առաջին հերթին քաղաքային իշխանությունների խնդիրն է։ Թեև Վանաձորի քաղաքապետանի քարտուղար Արտուր Հանյանը դա պատճառաբանեց համայնքային բյուջեի սուղ հնարավորություններով, սակայն խորհրդակցության մասնակիցների համոզմամբ թեկուզ պարզունակ ոչ շատ արժեքավոր միջոցներով պետք է խնդրին անվերապահ լուծում տալ։ Նիստի մասնակիցների անհանգստության առարկա էր նաև հասարակական կարգն անտեսող շատ քաղաքացիների կողմից հետիոտն երթևեկության կանոնների մեծաթիվ խախտումները, փողոցները անթույլատրելի վայրերում հատելը, որը ցավոք այսօր համապատասխան դրսևորում տուգանքների կիրառում չի գտնում օրինապահ կառույցների կողմից։ Անետ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա անդրադառնանք թափառող շներին, որոնք շարունակում են անհանգստություն պատճառել քաղաքացիներին։ Վերջին օրերին հատկապես բազմաթիվ դժգոհություններ ենք ստանում թեմայի վերաբերյալ։ Վաչե Մատինյան է լսել պատասխանատուներին։ Վանաձորում վերջին շրջանում նկատվում է թափառող կենդանիների թվի աճ, բնակիչներն ահազանգում են, որ թափառող կենդանիները ոչ միայն շատացել են, այլ նաև անարգել շրջում են քաղաքի մարդաշատ վայրերում, ինչը վտանգավոր է անցորդների համար, հատկապես երեխաների։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնից տեղեկացին, որ տարեսկզբին մեծ թվով թափառող կենդանիներ են ոչնչացվել, որը ժամանակ խնդիրը կառավարելի էր։ Բազմացման շրջանից հետո, որը տևում է մոտ 6 ամիս, կենդանիների աճ արդեն նկատվում է, համապատասխան կազմակերպությունն էլ արդեն իսկ իրականացնում է կենդանիների վնասազերծումը։ Ցերեկվա ընթացքում մենք հաշվառում ենք, որտեղ կա, նկատում ենք գրանցումը, մենք որ թաղամասում կան թափառող կենդանիներ, մենք հաղորդում ենք համապատասխան կազմակերպությանը, որ այս թաղամասում կա թափառող կենդանիներ, նրանք արդեն հաշվի առնելով մեր ուսումները, բնականաբար քայլի են ձեռնարկում, որպեսզի կենդանիներին վնասազերծեն։ Յուրաքանչյուր թափառող կենդանի վնասազերծելու համար համայնքապետանը բյուջեով նախատեսել է 2000 դրամ։ Իրականացնող կազմակերպությունն էլ վնասազերծման աշխատանքներն իրականացնում է գիշերային ժամերին 23:00-ից մինչև առավոտյան 5-ը։ Մարտաշատ վայրերում, որը ոչ ասենք հրացանից իրանք չունի կրակելու, բայց գիշերվա ժամը 3-ին ստվում ասենք փողոցներում և բակերում մարդաշատ չի նկատվում և նրանք եթե լինում էլ են անգամ, թափառող կենդանիների ինչ-որ մի կողմի վրա կշեմ տանում և ընդեղ են ասենք նասազերծում, բայց մարդաշատ, եթե կա բնակություն, կա երեխա, կա անց, նրանց ներկայությամբ որևէ մի անգամ
կրակոցներ չի լինի։ Թափարող կենդանիների ձեռք քաղաքի կենտրոնական հատվածներում հատկապես կանաչապատ գոտիներում պարբերաբար նկատվում են խոշոր եղջերավորանասուններ։ Վերջին երամցակում Վանաձորում նման երկու դեպք է գրանցվել։ Միշալզարյանի խոսքով անասնապահներին նախնական բանավոր զգուշացրել են, երկրորդ անգամ կրկնվելու դեպքում կկիրառեն համապատասխան տուգանքներ։ Մենք անմիջապես զանգից հետո դուրս ենք քշել անասուններին և հայտնաբերել ենք տերերին։ Ֆիզ զգուշացրել ենք, որ այլևս չկրկնվի, կրկնվելու դեպքում կտուգանվեն, ասենք, գումարային տեսքով, այո։ Վանաձորում անասնապահությամբ զբաղվում է շուրջ 100 ընտանիք, քաղաքապետարանում այս տարվա հունվարի 1-ի դրությամբ հաշվառված է ավելի քան 1700 խոշոր եղջերավոր անասուն, սակայն անասնապահության համար Վանաձոր համայնքը չունի արոտավայրեր, իսկ անասնապահները պետք է օգտվեն հարևան համայնքների արոտավայրերից։ Չնայած քաղաքապետարանի համապատասխան բաժնի պնդումներին, փաստնային է, որ հատկապես թափառող կենդանիները և հատկապես երեկոյան ժամերին դառնում են խիստ վտանգավոր, իսկ այդ վիճակը պետք է արժանանա համապատասխան վերաբերմունքի, հակառակ դեպքում կարող են կրկնվել շների հարձակման դեպքերը, որոնք հավանաբար արդեն մոռացվել են։ Հաջամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կուգայաս թեմահայտարարությունը տարածել, որում մասնավորապես ասված է. «Սիրելի բարեպաշտ հայրենիներ, սեպտեմբերի 9-ին ժամը 11-ին ձեռամբ Կուգայաս թեմի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Ջուլջանի կվերաոցվի Լորուտ համայնքի Սուրբ Սարգիս եկեղեցին և կմատուցվի Սուրբ Պատարագ։ Սիրով հրավիրում ենք բարեպաշտ հայրենիներին աղոտակից ու մասնակից լինելու այս հիշարժան արարողությանը»։ Շնորհակալով ներկայացնել Կուգայաս թեմի գործունեությունը, այժմ անդրադարձ Ծիծեռնակ Ճամբարին, որն այս տարի էլ հանգրվան դարձավ հարյուրավոր երեխաների համար։ Կուգայաս թեմի Ծիծեռնակ Ճամբարը ավարտեց այս տարվա իր առաքելությունը, այս ամառ Վանաձորում իրենց հանգիստ անցկացրեցին ավելի քան 1200 երեխա Լոռու մարզի համայնքներից, ինչպես նաև Երևանից, Էշմիածնից, Գյումրուց և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանից։ Այս տարի իրականացվեց շուրջ 6 հերթափող, որի ընթացքում երեխաների համար կազմակերպվեցին արշավներ, ուխտագնացություններ, հանդիպումներ, իսկ ճամբարի ներսում ուսումնասիրվեց հայոց և հայ առաքելական եկեղեցու պատմությունը, կազմակերպվեցին տարաբնույթ խաղեր։ Ճամբարը գործում է արդեն 16 տարի, այս ընթացքում ճամբարի կայացմանը և անցկացմանը օգնել են բազմաթիվ բարերարներ, տարբեր կազմակերպություններ ու պետական կառույցներ։ Այս տարի օժանդակողների թվում են Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը, Մատինյանի նշխար հացաբուլկեղենի արտադրամասի տնօրեն Արմեն Սարուխանյանը, Վանաձորի առաջնորդանի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու խաչքավոր Ռոբերտ Ղուբաթյանը և փոլցահար բարերարներ։ Բարերարների շարքում են նաև ռուսաստանաբնակ Արտակ և Արգիշ Տիևոյանները, ովքեր այս տարի հովանավորեցին շուրջ 200 երեխայի հանգստի ծախսերը։ Փոքրիկները Վանաձոր եկան Լոռու մարզի Ստեփանավան, Մեծ Բառնի, Սպիտակ, Բազում, Արջուտ, Ղուրսալի, Ազնվաձոր, Լեռնապատ համայնքներից, ինչպես նաև Վանաձոր քաղաքի 5 հանրակրթական դպրոցներից։ Ուշադրության կենտրոնում էին նաև հայորդաց տան, Մանկատան, Գիշերօթիկ դպրոցի, Օրան բարեգործական հասարակական կազմակերպության և Վանաձորի Տարոն թաղամասում բնակվող կարևոր ընտանիքների երեխաները։ Որի համար իմ երախտագիտությունը շնորհակալություն եմ հայտնում իրենց։ Իրենք վանաձորցիներ են, գործարար են Մոսկվայում, ապրում են Մոսկվայում, սակայն իրենք անմասն չեն մնացել անցյալում մեր ծրագրերին, ինչպես ձեր մեկնիր եղբորը ծրագրին, այնպես էլ ճամբարային մեր մյուս ծրագրերին, և պետք է մեր երախտագիտությունը շնորհակալություն հայտնել, որ այսօր այս խաղաղ պայմաններում ճամբարային կյանքը ևս մեր հանրապետությունում իբրև մշակույթ, իբրև արժեք շարունակվում է։ Եվ կարծում եմ, որ ժամանակն է, որ պետական հատուկ ծրագրերով ճամբարային համալիրներ կառուցվեն նորանոր, որպիսի դպրոցականները իրենց հանգիստ անցկացնեն ամառը մեր կողտրիկ հայրենիքում, մեր լորվա աշխարհում, չնաշխարհիկ անդառներում, և կազդուրվեն, աբակինեն ու ապագա պետական քաղաքական գործիչները դառնան։ Մենք մշտապես մեր գործն ու մեր առաքելությունը կապում ենք մեր երեխաների հետ։ Եթե կան երեխաներ, ուրեմն երևում է ապագան, իսկ եթե չկան երեխաներ, չեն մասնակցում կամ նրանց նկատմամբ վերաբերմունք չկա, ուրեմն ապագան մեր երկրի պետք է ասել, որ տխուր է լինելու, բայց փառք Աստծո, փառք Տիրոջը, մենք մեծ ուշադրություն ենք դարձնում, թե իբրև եկեղեցի, թե պետությունը կրթական իր համակարգով երեխաների ճիշտ դաստիարակման սուրբ գործին։
երեխաները մեր աբագան են, ուստի եւ մեր հայրենիքի, մեր երկրի աբագան պետք է ասել երեխաներով պայմանավորված փայլուն է։ 16 տարվա ընթացքում ճամբարում իրենց ամառային հանգիստն են անցկացրել 9-ից 14 տարեկան շուրջ 16,000 ճամբարականներ։ Այս տարի ճամբարն առանձնացավ նաև նրանով, որ 7-օրյա հանգստին մասնակցել է նաև Սփյուռքի նախարարության կողմից կազմակերպվող Արիտուն ծրագրի Պորսահայ մի խումբ երիտասարդներ։ Վաչա Մատինյան, Մոլորակ։ Կրկին ճամբարային առօրյայի մասին, այսօր տարուն ճամբարի փակման օրն էր, երեխաներն իրենց ամառային հանգստին հրաժեշտ են տվել բարձր տրամադրությամբ, խաղերով և ի ցույց են դրել ճամբարի ընթացքում ձեռք բերած գիտելիքները։ Մանրամասները տեսանյութում։ Ամենամյա հաճելի ավանդույթ է ձևավորվել քաղաքի Տարոն թաղամասում, ավանդույթը գործում է հենց այս փոքրիկներին երջանի կամ առային օրեր պարգևելու համար ու ստեղծել գրավականը թարմացած ու առույգ անցնել արդեն դպրոցական կյանքին։ Այս տարի ճամբարի մասնակիցների թիվն ավելի քան 200-ն էր, ովքեր հայրենասիրության գաղափարները սերտեցին, խոստացան արժանի զավակներ լինել քաղաքի, մարզի ու պետության համար։ Երեխաներ, ովքեր նոր միջավայր ստեղծեցին իրենց համար ու նոր ընկերներ ձեռք բերեցին, ճամբարի կայացման աջակցել նաև մարզի ղեկավարը։ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը արդեն երկրորդ տարին մեջ կազմակերպում է բակային թաղամասային ճամբարներ, Վանաձորի ծայրամասային թաղամասերում ընտրել ենք հենց ծայրամասային թաղամասեր, քանի որ այստեղի երեխաները որոշակիորեն պասիվացած են քաղաքի կենտրոնական երուզերից և շարունակական է լինելու, փորձում ենք միջոցառումը դարձնել ավանդական և հուսով ենք մյուս տարիներին էլ ավելի կբարելավեն մեր ճամբարը ու կընդլայնենք երեխաների քանակը։ Տարուն ճամբարի փակման օրը երեխաներն այնքան էին մտերմացել միջավայրին, որ նույնիսկ մի քանիսը թաց աչքերով բաժանվեցին արդեն հարազատ դարձած ընկերներից ու ջեր մթնոլորտից։ Փակման օրը երեխաները մեծ ուրախությամբ սպասումով ստացան նաև իրենց անակնկալները, շնորհակալ լինելով հաճելի ակնթարթների, լուսավոր մանկության օրերի համար, ճամբարի կազմակերպիչներին և այն անձանց, ովքեր ջանք ու եռանդ չեն խնայել նոր գիտելիքներ փոխանցել այս փոքրիկներին։ Ճամբարային բովանդակալից օրերի ավարտին էլ ավելի քան տոնակ կան տրամադրություն էր տիրում Տարոն թաղամասում։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Որքան արագ է հեռանում ամառը և որքան արագ է մոտենում աշունը, եղանակային կանխատեսումներին լսելու ժամանակն է, այս ամենի մասին տեղյակ է Անի Անդրեասյանը, իսկ մեր լազամբյուղն այսքանով սպառված եմ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղություն։Եղանակի տեսության աջակիցներն են Evadent ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Օգոստոսի 30-ից մինչև սեպտեմբերի 3-ը Հանրապետության տարածքում սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը նեապես չի փոխվի, քամին հարավարևմտյան, որի արագությունը չի գերազանցի 8 մետր վարկյանը։ Այժմ եղանակը Լոռու մարզում ըստ քաղաքների։ Տաշիրում սպասվում է 14-ից մինչև 25 աստիճան տաքություն։ Կեսօրից հետո կդիտվի անբավարարություն։ Արևելյան կանխատեսվում է գիշերը 20, ցերեկը 29 աստիճան տաքություն։ Այստեղ նույնպես կեսօրից հետո սպասվում է թեթև անբավարարություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 17-ից մինչև 29 աստիճան։ Ջերմ և արևային օրվա վերջում կդիտվի երեկոյան թեթև անբավարարություն։ Ստեփանավանում կդիտվի գիշերը 15, ցերեկը 26 աստիճան տաքություն։ Կեսօրից հետո հնարավոր է անբավարարություն, սակայն առանց ստեղումների։ Վանաձորում կգրանցվի մարզում ամենաբարձր 20-ից մինչև 31 աստիճան տաքություն։ Ինչը սակայն չի խանգարի թեթև անբավարարության ի հայտ գալուն նաև Վանաձորում։ Մայրաքաղաքում օգոստոսի 35 կանխատեսվում է 18-ից մինչև 35 աստիճան տաքություն։ Միայն Երևանում կդիտվի բացարձակ արևային ու տաք եղանակ։ Հարվի անվանումը ստացած փոթորիկը Տեխասի վրա թափվեց դեռևս ուրբաթ երեկոյան օգոստոսի 25-ին։ Այդ պահին այն ուներ վտանգավորության 4-րդ աստիճան։ Ներկայումս փոթորիկը վերածվել է արևադարձային անձրևների, բայց իր հետևից թողել է հսկայական մասշտաբների հասնող ավերածություններ և ջրհեղեղ։ Փոթորիկը Միացյալ Նահանգների համար անսպասելի ու հազվադեպ երևույթ չէ, բայց Հարվին դարձել է ամենահզորն ու աղետալին վերջին 12 տարիների ընթացքում։ Հյուստոնում վերջին 72 ժամվա ընթացքում տեղումները կազմվել են 762 մմ, ինչը գերազանցում է տարեկան նորման։
Աղետի տարածքը գնալով ավելի է մեծանում, կաթվածահար անելով Տեխասի մի շարք քաղաքների, մասնավորապես Հյուստոնի քաղաքական և տնտեսական կյանքը։ Նաև կրճատելով մեքսիկական ծոցում նավթավերամշակման ծավալի 1/3 չափով։ Հաճախ ենք բողոքում, որ ստիպված ենք հանգստանալ այլ երկրների լողափերին, լինելով լեռնային երկիր, բայց դա էլ միգուցե մեր առավելությունն է՝ պաշտպանված լինել նմանատիպ աղետներից։ Այսօր այսքանը, ցտեսություն։